Հունվարի 18-ից Արցախում սկսել է կտրոնների տրամադրման գործընթացը։ Արցախցիները կտրոնով կարողանան ձեռք բերել բրինձ, մակարոնեղեն, հնդկածավար, շաքարավազ և ձետ։ Կտրոններով վաճառք կիրականացվի հունվարի 20-ից սկսած։ Յուրաքանչյուր քաղաքացի միանգամից կստանա 9 կտրոն։ Մեկ անձի համար ամսական կհատկացվի ամեն սննդամթերքից 1-ական կիլոգրամ և 1 լիտր ձետ։ Սեպտեմբերին մոտ 67,000 կենսաթոշակառու և նպաստարու կատարել է անկանխիկ գործարք, որը ենթադրում է հետվճար։ Հետվճարի չափն ընդհանուր առմամբ կազմել է մոտ 226 միլիոն դրամ։ Յուրաքանչյուր ինտերվող հետվճարի միջին չափը մոտ 3,400 դրամ։ Ընդհանուր առմամբ դեկտեմբերի ընթացքում կենսաթոշակառուները և նպաստարուները իրականացրել են մոտ 2 միլիարդ 741 միլիոն դրամի անկանխիկ գործարք։ 2022 թվականին Հայաստանում 0.9%-ով ավելի կաթ է արտադրվել, քան 2021 թվականին։ Ընդհանուր առմամբ հունվարից նոյեմբեր ամիսներին Հայաստանում արտադրվել է մոտ 7 միլիոն լիտր կաթ։ Միևնույն ժամանակ աճել է պանրի արտադրությունը 2.9%-ով, բայց նվազել է կաթնաշորի արտադրությունը 1.3%-ով, մածունի արտադրությունը 7.3%-ով, թթվասերի արտադրությունը 7%-ով, իսկ պաղպաղակի արտադրությունը նվազել է 35.6%-ով։ Պետբյուջեից մոտ 117 միլիարդ դրամ 2023-ին Հայաստանի ճանապարհային ցանցը բարելավելու համար, այդ թվում 45 միլիարդ կհատկացվի պետական նշանակության ճանապարհների նորոգման համար։ Այս պահին մշակված է մոտ 950 կիլոմետր ճանապարհի նորոգման նախագիծ։ Տարին կարևոր է նաև հյուսիս-հարավ ճանապարհի կառուցման տեսանկյունից։ Այս տարի ավարտական տեսք կունենա Լանջի-Գյումրի հատվածի երթևեկելի բոլոր 4 գոտիները։ Հարավում տրանս 4-ում Սիսիան-Քաջարան հատվածի շինարարության համար հայտարարվել է միջազգային բաց մրցույթի նախավորակավորման փուլը։ Մոտ 950 կիլոմետր ճանապարհաշինարարական նախագծերից 330-ը միջպետական, 344-ը հանրապետական, իսկ 280-ը տեղական նշանակության են։ Ամենամեծ շինարարական ծրագրերն իրականացվելու են Սյունիքում։ Հայաստանն աշխարհի ամենաանվտանգ երկրների վարկանիշային ցանկում է, 142 երկրների շարքում զբաղեցնում է 7-րդ հորիզոնականը, հայտնում է Էկոնոմիկայի նախարարությունը։ Ցուցակում առաջին տեղը զբաղեցնում է Կատարը, իսկ Հայաստանից անմիջապես հետո 8-րդ հորիզոնականում Ճապոնիան է, 9-րդը Շվեյցարիան, տասնյակն ամփոփում է Բահրեյնը։ Երկրների անվտանգության ցուցանիշներն ուղիղ ազդեցություն ունեն նաև տնտեսական ներուժի և ներդրումային գրավչության վրա։ Brand Finance միջազգային խորհրդատվական ընկերությունը ներկայացրել է աշխարհի ամենաթանկ բրենդների գնահատված արժեքի հերթական վարկանիշը։ Նոր վարկանիշում առաջատարը փոխվել է։ Apple-ի փոխարեն, որը կորցրել է 58 միլիարդ դոլար և այժմ գնահատվում է 297 միլիարդ դոլարից ավելի, առաջին հորիզոնականը զբաղեցրել է Amazon-ը 299 միլիարդ դոլար գնահատմամբ, որի բրենդը, սակայն, նույնպես նկատելի էժանացել է 51 միլիարդ դոլարով։ Բացի այս երկու ընկերություններից, նվազել են նաև այնպիսի տեխնոլոգիական բրենդների գնահատված արժեքը, ինչպիսիք են Samsung-ը, Alibaba-ն, Facebook-ը։ Ի դեպ, այս վարկանիշը ցույց է տալիս, որ ամբողջ աշխարհում տեխնոլոգիական բրենդները զգալի էժանացել են։